Պարոն Մալյան, ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ այսօր ընդունեց հանրաքվեի մասին սահմանադրական օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին օրենսդրական փաթեթը։ Այսպիսով, այս նախագծի հեղինակի Վահագն Հովակիմյանի կողմից, որ բերվել է նախագիծը խորհրդարան, հնարավորություն կտրվի արտակարգ դրության ավարտից հետո չեղարկել սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանի եւ 6 անդամ դատավորների լիազորությունները։ Սա իրենից ինչ է ներկայացնում, սա ինքնին արդյոք հակասահմանադրական չէ եւ սրա իրական նպատակները որոնք էին, խնդրեմ։ Ընդհանուր առմամբ մեր իշխանությունը շուրջ 2 տարի է ստեղծել է մի օրակարգ, հորինել է մի օրակարգ, որի շուրջ իրականացնում է իր տարբեր օրինական եւ ապօրինի գործողությունները։ Դա սահմանադրական դատարանը զավթելու օրակարգն է։ Շուրջ 2 տարի է, տարի ու կես մոտավորապես ավելի կոնկրետ, սահմանադրական դատարանի դեմ այդ ակցիաներն է իրականացվում, հա, մի կը հիշեցնեմ պատմությունը։ Սկզբում ինքնակոչ մեկը հայտարարեց, որ ինքը սահմանադրական դատարանի նախագահն է, հետո տեսավ, որ դա չի ստացվում իր մոտ այդ ամեն ինչը, դա չունի ժողովրդական որևէ աջակցություն, սկսեց զբաղվել անգործությամբ եւ ստանալ մեծ գումարներով աշխատավարձ եւ այսպես ասած այդ մտքից հրաժարվեց։ Հետո սահմանադրական դատարան գործուղվեցին այն ցուցարարները, ովքեր հարձակվում էին սահմանադրական դատարանի դատավորների վրա աշխատանքի գնալուց գալուց։ Դրա դեմ մենք դուրս եկանք փողոց, վետո շարժումը հայտարարեց, որ չի թույլ տա, որպեսզի ինչ-որ խուլիգաններ, ովքեր նաև նրանց մեջ կային մարդիկ, ովքեր անցնում էին հայտնի ահաբեկչական գործողության գործով հայտնի Սորոսի ծռերի այդ գործով անցնում էին, այդ մարդիկ հարձակվում էին իրավաբան գիտնականների, դատավորների վրա, կանանց վրա, հայոյում քաշքշում էին։ Մենք գնացինք սահմանադրական դատարան եւ կանխեցինք այդ խուլիգանական վարքը այդ մարդկանց եւ այսպիսով տապալվեց նաեւ այդ մոտեցումը, այդ ձևը սահմանադրական դատարանի զավթման։ Ինչպես նաեւ հիշում եք, նաեւ հիշեցնեմ, որ անցյալ տարի հայտարարվեց աննախադեպ ապօրինություն, դատարանների շրջափակումներ, երրորդ իշխանության նկատմամբ առաջին իշխանության հարձակումներ, այսինքն գործադերի կողմից կազմակերպվեց եւ իրականացվեց հարձակում երրորդ իշխանության, դատական իշխանության նկատմամբ, սա եւս, այսպես ասեմ, արդյունք չտվեց որևէ։ Դրանից հետո սկսեցին Հրայր Թովմասյանի սանիկներ օպերացիան, սկսեցին հերթով ձերբակալել բոլոր այն մարդկանց, ովքեր շրջապատում էին սահմանադրական դատարանի նախագահին, դրանից հետո տեղի ունեցավ Արսեն Բաբայանի ձերբակալությունը, Արման Բաբաջանյանի կեղծ սուտ ցուցմունքով հարուցված կեղծ սուտ գործի շրջանակներում ձերբակալվեց նաև կալանավորվեց Արսեն Բաբայանը, որի այդ ամեն ինչի միջոցով եւս փորձ էին անում իրենց ցանկալի ցուցմունքը կորզելով Արսեն Բաբայանից ոչնչացնեին սահմանադրական դատարանը որպես անկախ մարմին, դա էլ իր այսպես բանը չտվեց, արդյունքը չտվեց, հետո տարբեր արդեն միջոցներով ազգային ժողովով ինչ որ օրենքներ այսպես փոխելով եւ այլն եւ ի վերջո եկան արդեն մոտ մի տարի ու կես, հիշենք նաեւ հայտնի Գրիչի պատմությունը, վարչապետը խոստացավ, որ աննախադեպ կոմպրոմատ է հրապարակելու, պարզվեց, որ այդ կոմպրոմատը բաղկացած է ինչ որ Գրիչից եւ դարձավ ծիծաղի առարկա։ Ըստ էության հենց այդ Գրիչի հրապարակման պահը կարելի է ընկալել որպես մեր հանրության շրջանում որպես բեկումնային պահ, երբ որ մարդիկ հասկացան, որ գործ ունեն մի իշխանության հետ, որը շոուների, այսպես ասած, մտածածին ինչ որ մեղադրանքների գնալով կարող է հետապնդի ու հալածի մարդկանց հետ։ Այդ Գրիչը շատ վատ վիճակի մեջ դրեց առաջինը իշխանությանը պաշտպանողներին, որովհետև պարզվեց, որ իրականում ոչ մի բան չկա ըստ էության, հա, որևէ պարսավելի ինչ որ կոմպրոմատ գոյություն չուներ։ Անկեղծ ասած, ես էլ էի սպասում, որ ինչ որ շատ վատ բան է հրապարակվելու, բայց նույնիսկ իմ մոտ այդ հիասթափությունը տեղի ունեցավ։ Եվ անմիջապես դրանից հետո մենք ականատես եղանք Սա արդեն այն ժամանակ, երբ
աշխարհում մոլեգնում էր կորոնավիրուսի համավարակը եւ դեռևս դրա այդ պահից մոտ 2 շաբաթ առաջ առողջապահության համաշխարհային կազմակերպությունից մեր կառավարությունը ստացել էր կոնկրետ գործողությունների ցանկ, որ ինչ պետք է անի, որպեսզի կանխի համավարակը, դա դեռ հունվար ամսին էր, փետրվար ամսին, այսինքն դրանից հետո ոչ մի բան չարեց մեր կառավարությունը համավարակի դեմ պայքար մղելու առումով, սակայն մենք ականատես եղանք փետրվար ամսին հայտնի շնաբարո դուրսպրծուկներ, լավատեսությունը ծծում եք եւ այլ այդ հայտնի հողորտացող ելույթին, որից անմիջապես հետո հենց այդ ելույթի շրջանակներում նշանակվեց սահմանադրական հանրաքվե, ավելի շուտ պարտադրվեց։ Այստեղ ասեմ խորհրդանական ընդդիմությունը իրեն պահեց շատ վատ, վախեցած, չկարողացավ իրացնել իրեն վերապահված գործառույթները, վախեցավ երևի ֆեյքային հարձակումներից եւ այլն, հանգիստ խորհրդանական ընդդիմությունը կարող է դիմել սահմանադրական դատարան եւ ճանաչել տալ հակասահմանադրական հենց ինքը հանրաքվե ինստիտուտը։ Ռուբեն Մելիքյանը գրում է դիմադիր ուժերին, այսպես միավորվել եւ դիմել սահմանադրական։ Այդ հորդորը շատ ճիշտ եւ տեղին հորդոր է, սակայն կարծում եմ մեր ընդդիմադիր արգոնե խորհրդարանական ընդդիմադիր ուժերը շատ վախեցած են եւ որևէ կոնկրետ քայլերի չեն գնում։ Նրանք առ այսօր զբաղված են հանրությանը ապացուցելով, որ իրանք շատ նվիրված են, այսպես ասած, հեղափոխության գաղափարներին, որոնք իրականում նույնիսկ գոյություն չունեն։ Իրանք նվիրված են Նիկոլ Փաշինյանին, իրանք սուրճ են խմում Նիկոլ Փաշինյանի հետ, այնինչ պետք է տեղի ունենար հակառակ, այսինքն իրանք պետքա ցույց տային, որ իրանք այլընտրանք են իշխանությանը, իրանք իշխանական կապրիզների հակապատկերն են, որպեսզի շահեն հանրության համակրանքը։ Ըստ էության ես չեմ մեղադրում նրանց, դա իրենց որոշելիքն է, բայց այդ ճանապարհը, որ ընտրել է խորհրդարանական ընդդիմությունը, դա դեպի քաղաքական դիակ տանող ճանապարհն է, սա իրենց որոշումն է, իրենց ընտրելիքն է։ Ինչևէ տեղի ունեցավ արդեն իրավիճակը Հայաստանում դուրս եկավ կարգավորումների շրջանակից, Հայաստանում զուգահեռ հանրաքվեի քարոզի հետ գնաց նաև համավարակի տարածումը եւ այդ համավարակի տարածումը նաև տեղի ունեցավ իշխանությունների անմիջական հենց սկսվեց ինքը անմիջական մեղավորությամբ երբ որ դեռևս փետրվարի 24-ին երբ որ Իտալիան համավարակի առումով սկսեց անցնել բոլոր երկրներին տարածվածության առումով նույնիսկ ես փետրվարի 24-ի թվերը հրապարակելով Իտալիայում դրեցի որ Իտալիայի հետ պետքա որոշակի բան անել սահմանափակումներ մտցնել սահմանների առումով, որովհետև արդեն իսկ Իրանի մասով կար այդ սահմանափակումները, բայց իտալական թվերը արդեն մոտենում էին Իրանին։ Բայց պարոն Փաշինյանը, որպեսի իր 100 փաստի մեջ ներառի 50 եվրոյով հռոմ թռնելու, այսպես ասեմ, այդ հնարավորությունը իր իսկ ստեղծած ճակերտավոր, որը ի վերջո քանդեց մեր քաղաքավիացիան, սա բայց դե հարցի մյուս կողմն է, որպեսի ինքը ունենա հավելյալ PR-վելու փառասիրության առիթ ինքը ընտրեց համավարակի գնով նույնիսկ չկանխել այդ թռիչքները հռոմ ընդհանուր առմամբ 700 մարդ այդ օրերին թռել Իտալիայով հետ եկել եւ համավարակը մեր երկիր ներմուծվել է հենց այդ թռիչքների կողմից ասեմ ավելին մինչև վերջին վարկյանը մեր կառավարությունը չի չեղարկել Իտալիա թռիչքներ արդեն երբ որ Իտալիայում հազարներով մահեր էին գրանցվում մեր կառավարությունը հանուն իր PR-ի մինչև վերջ չի չեղարկել այդ թռիչքները Թռիչքները չեղարկել է ավիաընկերությունը, որովհետև այլևս ոչ մեկ չէր ուզում թռնել Իտալիա, որովհետև դատարկ էին թռնում ինքնաթիռները եւ ավիաընկերությունը զուտ դրա համար որ վնասով աշխատում դադարեցեց։ Այսինքն կառավարությունը մինչև վերջ իր փառասիրությունից բռնած նույնիսկ համավարակը Հայաստանում ներմուծելու եւ տարածելու գնով չգնաց այդ թռիչքների չեղարկմանը։ Եվ հաջորդիվ տեղի ունեցավ քաղաքավիացիայի վարչության պետի փախուստը դեպի իր հարազատ երկիր
Դանիա, այն իրավիճակում, երբ որ արդեն Հայաստանում բանը բանից անցել էր։ Երբ որ 100-ից ավել օդային դիսպեչերներ, այսինքն քաղաքավիացիայի աշխատողներ, իր իսկ աշխատողներ, արդեն կորոնավիրուսով մեկուսացված էին, իրենց իսկ աշխատատեղում փակված էին։ Չեմ կարծում, որ այդ անձնական պատճառներով նա հեռացավ։ Դա ցանկություն էր, եթե որևիցե ճգնանախ գնաց ավելի շուտ, քան պետք է գնար 1, երկրորդ հերթին ճգնաժամային իրավիճակում հնարավոր էր մնալ Հայաստանում եւ ծննդաբերել Հայաստանում։ Չեմ կարծում որևէ խնդիր չկա, կամ պետք է չզբաղեցնես նման պատասխանատու պոստ, կամ եթե զբաղեցնում ես, պետք է կրես պատասխանատվություն առաջին հերթին քո ենթակաների, քո աշխատողների կյանքի եւ այն բոլոր այն մարդկանց կյանքի առողջության համար, ովքեր իր իսկ թեթև ձեռքով Իտալիայից ներմուծված վիրուսի արդյունքում հիմա մարդիկ հարյուրներով մահանում են։ Պարոն Մանյան, այսինքն ամփոփելով ՍԴ-ի հետ կապված այս ստեղծված իրավիճակը, այս օրենքի փաթեթը ինչի է հանգեցնելու մեզ։ Գիտեք, իշխանությունը խայտառակվեց սահմանադրական հանրաքվեի մասով։ Նա այլևս ռեսուրս չունի սահմանադրական հանրաքվե անելու։ Որևէ մեկ դե դուք էլ ասեք, իրանք շատ բան կարող են ասել, նրանք շատ լուրջ խնդիր ունեն, նախ իրանք արդեն խնդիր ունեն իրենց ներքին վստահության հետ կապված, շատ իմ քայլական падգամավորներ արդեն դեակտիվ են եղել Facebook-ից, դա խոսում է նրա մասին, որ մարդիկ արդեն փորձում են պատասխանատվություն չկրել ընդհանուր քաղաքական թիմի որոշումների համար։ Վստահության խնդիր իրանք ոչ թե հանրության շրջանում ունեն, իրանք արդեն իրենց ներսում ունեն վստահության խնդիր։ Հասկանում եք, եւ սա խայտառակ տապալված հանրաքվեից ուղղակի իրենց իսկ կողմից այդ օղակը, իրենց վզին հագցրած օղակը հանելու խղճուկ փորձ էր։ Երեկվանից սկսած կարող ենք արձանագրել, որ հանրությունը այլևս որևէ հարցում չի հավատում։ Հասկանում եք, հանրությունը չի հավատում, որ Նիկոլ Փաշինյանը կորոնավիրուսով վարակակիր է։ Չի հավատում, ոչ թե չարախ, դե որովհետեւ դուք լսել եք Սուտլիկ հովիվի առակը, երբ որ անդադնա գոռում է գայլը եւ վերջում գայլը գալիս է, ոչ մեկ չի հավատում Սուտլիկ հովիվին եւ գայլը նրան ուտում է։ Այ մեր իշխանությունը հայտնվել է այդ իրավիճակում։ Նրանք այնքան սուտ եւ կեղծ շոուներ նկարեցին, սկսած Մանվել Գրիգորյանի տուշոնկաներից, Ռոբերտ Քոչարյանի բանտարկությունից չասեմ, դա բանտարկություն էլ չի, հասկանում եք, դա ուղղակի մարդուն տենց վանդակի մեջ պահելու, այսպես ասեմ, գործողություն է, այսինքն որևէ իրավական պրոցեդուրա այնտեղ չի կատարվում։ Եվ այդ 2 տարվա ընթացքում մարդիկ կամաց այդ ամեն ինչը տեսան։ Եվ իշխանությունը հայտնվեց խղճուկ իրավիճակում, այնպիսի խղճուկ իրավիճակում, որ 3 ամբողջ գիշեր մեր վարչապետը զբաղված է եղել տարբեր տեսակի, գիտեք, դա ֆլեշմոբ չի, այո, իհարկե վարչապետի պաշտպանները ինձ փորձեցին համոզել, որ դա այսպես ասած շեյմինգ է անում վարչապետը, ցավոք սրտի դա այդպես չի, դա երեսպաշտություն է այդպես ներկայացնելը, որովհետև վարչապետը ունի կոնկրետ ֆունկցիոնալ պարտականություններ։ Շեյմինգ կարող ենք անել ես կամ դուք, հա, որպես քաղաքացի, որպես հասարակություն, բայց վարչապետը դա մարդ է, ով ոչ թե շեյմինգ պետք է անի, նա պետք է կառավարում անի, հասկանում եք իրավիճակի։ Եվ վարչապետը այնքան էր ոգևորվել իր այդ, այսպես ասած, իր իսկ կողմից հորինած ֆլեշմոբով, որ երբեմն պոստեր էր անում այնպիսի լուսանկարներ կամ վիդեոներ, որոնք որ Հայաստանում չէին տեղի ունենում, ասենք հավաքներ էին, որոնք որ տեղի են ունեցել, ասենք հունվար ամսին, երբ որ դեռևս հունվարի 8-ին, երբ որ դեռևս կորոնավիրուսը միայն Չինաստանում էր, Հայաստանում ընդհանրապես տեղյակ չէր այդ վիրուսից։ Եվ այդ խղճուկ փորձերը, ծիծաղելի փորձերը մինչև գիշերվա 2-ը ինչ որ գտնել վիդեոներ դնել պատին, դա ցույց է տալի, որ մեր իշխանությունը դրանից բացի այլ որևէ բանի ընդունակ չի։ Հիմա մենք գալիս ենք ամենակարևոր հարցին։ Ինչու Նիկոլ Փաշինյանը չի ընդունում իր մեղքը եւ ինչու է նա իր մեղքը, կառավարության մեղքը փորձում բարթել ժողովրդի վրա, մարդկանց հանրության վրա։
Սա շատ տրամաբանական բացատրություն ունի։ Առաջին հերթին մարդկային առումով Նիկոլ Փաշինյանը չի ցանկանում պատասխանատվությունը իր վրա վերցնել հարյուրավոր մահերի, հարյուրավոր կոնկրետ անուն ազգանուններով մարդկանց մահերի պատասխանատվությունը չի ցանկանում իր իշխանության վրա վերցնել։ Չէ՞ որ նա տարիներ շարունակ շահարկել է մարտի 1-ի ժամանակ 10 մահերը, հա? Եվ հիմա իր ապաշնոր իշխանության, իր ապաշնոր կառավարման արդյունքում մահերը 15 անգամ ավելի շատ են այս պահի դրությամբ, եթե ոչ արդեն 17 անգամ ավելի շատ են, քան մարտի 1-ին։ Սա մեկ։ Երկրորդ հերթին կառավարությունն է մեղավոր, ուրեմն նույնչափ մեղավոր է նաև ժողովուրդը, որովհետև մի րոպե, ժողովուրդը մեղավոր չի, ընդհանրապես, եկեք ֆիքսենք, հիմա բացատրեմ ինչի Նիկոլ Փաշինյանը ժողովուրդը մեղավոր է միայն նրանում, որ իշխանությանն է բերել ապաշնոր կառավարության։ Դրանում համաձայն եմ Նիկոլ Փաշինյանը, բայց կոնկրետ եթե կորոնավիրուսի համավարակի մասին ենք խոսում, այստեղ իրավիճակը մի փոքր այլ է։ Գիտեք, եթե Նիկոլ Փաշինյանը ընդունում է, որ ինքը ապաշնոր կառավարիչ է եւ իր թիմը ապաշնոր կառավարող թիմ է, ապա նա հաջորդ քայլով պետքա համախմբի շուրջը պրոֆեսիոնալներին։ Այսինքն մարդկանց, ովքեր որ այս ապաշնոր, այս անդունդից կփորձեն հայրենասիրությունից ելնելով օգտակար լինել եւ կառավարման որոշակի փորձ ներդնելով իրականացնել։ Ուղղակի մեղավորներից մեկը, պատասխանատու անձանցից մեկը առողջապահության նախարարն է, ոստիկանապետն է, ով չկարողացավ կազմակերպել այնպիսի կարանտին առաջին ամիսներին, այնպիսի ծառայություն կարանտինային, որ սահմանափակվեր այդ վիրուսը։ Կրկնում եմ, ոչ թե ոստիկանները, այլ ոստիկանապետ, այսինքն մարդը, որ կոնկրետ պետքա այդ ամեն ինչը իրականացներ։ Եվ ինչով էր զբաղված ոստիկանապետը այս շրջանում, հա, տարբեր տեսակ տարօրինակ եւ կասկածելի նշանակումներով, հա, տարբեր տեսակ, այսպես ասեմ, ծանոթներ եւ բարեկամներին պատասխանատու պոստերին նշանակելով։ Հիմա չեմ նշի, հետո ես հետագայում դրանք անուն առ անուն կասեմ։ Նոր, այսպես ասեմ, ծառայողական մեքենաներ իր շրջապատին մատակարարելով։ Հասկանում եք, այսօր ոստիկանապետա մի մարդ, ով այսքան ասեմ, մնացածը հետո կշարունակեմ, ով իր կոչումները, իր վերջին կոչումները ստացել է Գասպարյան Վովայի ծնունդի կապակցությամբ, հասկանում եք, հիմա շատ չմանրանամ, բայց ասեմ ձեզ, որ մեր ոստիկանապետը մարդը, ով դիակից վախենում է։ Մեր ոստիկանապետը մարդը, ով իր վերջին կոչումները ստացել է Վլադիմիր Գասպարյանի ծննդյան տոնի կազմակերպչական աշխատանքներին լավ ներդրում ունենալու համար։ Հանձինս իր ընկեր Հայկ Մարությանի, ով այդ ծննդյան արարողությունների թամադան էր այդ ժամանակին։ Հասկանում եք, այսինքն հիմա եկել է մի հատ մարդ, որը պատասխանատու է կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունքների համար, ով որ միշտ եղել է լակեի կարգավիճակում։ Եվ այդ մարդը կոնկրետ գցել է իր, այսպես ասած, իր ոտին այդ պայքարի ամբողջ պատասխանատվությունը։ Գիտեք, ըստ էության մենք աշխարհի միակ երկիրն ենք, որը ունի պարետ կորոնավիրուսի դեպքում։ Ոչ մի աշխարհի երկիր, որևէ այլ երկիր չունի պարետ։ Եվ պարետի ֆունկցիան դա Ունենք արդյոք, որովհետև պարետը Չէ, ունենք, մենք ունենք, բայց պարետի ֆունկցիան ցավոք սրտի ի սկզբանե եղել է ոչ թե կարգավորել կորոնավիրուսի դեմ պայքարը, որովհետև ես ավելի հաճախ տեսել եմ Նիկոլ Փաշինյանին տարբեր կորոնավիրուսի թեմայով դասախոսություններ կարդալուց, քան պարետին։ Ըստ էության, եթե Նիկոլ Փաշինյանը իր դեմքով է տարել այս ամբողջ պայքարը, եւ մեր պատասխանատուն էլ ինքն է։ Պարետի ֆունկցիան, ինչքան էլ ես անկեղծ ասեմ, հիշի որ Տիգրան Ավինյանի մաչքի լույսն է, բայց պարետի ֆունկցիան դրվել է նրա համար, որպեսզի ճանաչվեն մեղավորներ։ Այսինքն վերջում մեղավոր նշանակվի պարետը, ինչպես որ շատ տարբեր հարցերում նշանակվել է մեղավորներ։ Հիմա Նիկոլ Փաշինյանը ամեն ինչ փորձում է անի, որպեսզի կամ իր վրայից ամբողջությամբ պատասխանատվությունը դնի ժողովրդի վրա, կամ բ գոնե ժողովրդի հետ կիսի պատասխանատվությունը։ Այսինքն ինքը միայնակ չի ցանկանում պատասխանատվություն կրել։ Եթե որ դա իրեն չհաջողվի, իսկ դա իրեն չի հաջողվելու։
նա պատասխանատուները փնտրելու իր իսկ թիմի ներսում, այսինքն թռնելու են կոնկրետ մարդկանց գլուխներ։ Դե ես չգիտեմ արդեն ըստ նրա ճաշակի ով ում գլուխները կթռնեն։ Հնարավոր է Պարետի գլուխը թռնի, հնարավոր է առողջապահության նախարարի գլուխը թռնի, հնարավոր է տարբեր մարդկանց գլուխներ թռնեն, նայած ով, բայց ոչ իրա։ Հասկանում եք, ինքը միշտ անմեղ է, միշտ հերոս է, միշտ ինքը տառապյալ է, միշտ ամենահայրենասերն է, բայց իշո կողքից վատ մարդիկ, վատ ժողովուրդները, վատ նախկինները, դուրսպրծուկները, լավատեսություն ծծողները, չծծողները, այս բոլոր տականք ծրիկաներ են, բոլոր շուրջ, բոլորը տականք են, իսկ նա հերոս եւ հայրենասեր է։ Այդ սա դոգմատիկ, այսպես ասեմ, սկզբունք է այս իշխանության մեջ եւ երբեւե որևէ բան չի փոխվի այս իշխանության ներսում, եթե այդ դոգմատը չջարդվի։ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ իր թերթում հեգնում է իր իսկ թիմակիցներին, հեգնանքով գրում է, որ իր թիմակիցներին ուզում են ներշնչել, որ իրենց մեջ կա կազմակերպչական ունակություններ ունեցող եւ խելք ունեցող մարդիկ։ Այսինքն ինքը իր թերթում անանուն հոդվածով ինքը ծաղրում է իր թիմակիցներին եւ ասում է, որ ինքը ամենախելացին է եւ ամեն ինչից ամենաշատն է հասկանում։ Բայց այդպես չի կարող լինել, որովհետեւ կոնկրետ կորոնավիրուսը ինքը առողջապահական թեմա է։ Թեմա է, որին ինքը չի տիրապետում։ Եվ դա նորմալ է, որ ինքը չի տիրապետում, ես էլ չեմ տիրապետում այդ թեմային։ Դա այդ թեմային տիրապետում են մասնագետ բժիշկ վիրուսոլոգները, որոնց ձայնը մենք չենք լսում ընդհանրապես։ Մենք լսում ենք մարդու խոսակցություն ձայն, ով նույնիսկ բարձրագույն կրթություն չունի, հասկանում եք։ Ով երբևէ ոչ միտեղ չի աշխատել, այդ մարդը ոչ մի բանի փորձ չունի, բայց այդ մարդը անընդհատ հեռուստացույցներից փորձում է մարդկանց սովորեցնել ոնց ճիշտ ապրել, ընդ որում ամեն օր դրա նախորդ օրվա հակառակ ձևով է բացատրում։ Այսինքն մի օր ասում է կորոնավիրուսն ումշունն է, մի օր ասում է դիմակ կրեք, թե չկտուկ անենք, մի օր ասում է փակվեք տները, մի օր ասում է հելեք հեծանիվ քշեք, մի օր տեղեկատվական թերթի կա մցնում, հետո դեպքերը շատանում են հարյուրներով բացում է, հետո փակում է, ինքն էլ չի հասկանում ինչ անում։ Սենց ասեմ, գյուղացիների վարունգ եւ պոմիդոր վաճառող գյուղացիներին փակել են կորոնավիրուսի պատճառաբանությամբ, բայց տրանսվեստիտ պոռնիկները, ովքեր պոռնկությամբ են զբաղվում, ազատ շրջում են Երևանի փողոցներում առանց դիմակ, առանց որևիցե բան եւ ազատորեն եւ իշխանության անմիջական աջակցությամբ եւ օժանդակությամբ եւ հովանավորությամբ զբաղվում։ Եվ Նիկոլ Փաշինյանն ասեց, ինքն ասեց, որ այդ մարդիկ իմ հովանավորության տակ են։ Մերինե Գալուզյանի մասին էր։ Նա ասեց, այդ մարդիկ իմ հովանավորության տակ են։ Չէ, մենք տեսել ենք, որ տրանսվեստիտ պոռնիկները հարձակվել են ոստիկանության բաժնի վրա, եւ մենք չենք տեսել որևէ պատիժ, հասկանում եք։ Մենք տեսել ենք, որ տրանսվեստիտ պոռնիկը իմ դեմ, ասենք, բողոքներ ա ներկայացրել քրեական գործերի հարուցման, մենք տեսել ենք դատախազի այսպես բանը մակագրությամբ գրությունը, որ ես հրապարակեցի, գախնի դա Մալբերի համակարգից հանած գրություններ, որտեղ դատախազը հրահանգում էր, որ այդ տրանսվեստիտների հետ կապված, իմ հետ կապված քննությունը անմիջական իր վերահսկողության տակ է։ Ես այլ բան չեմ կարող տեսնել։ Եթե գյուղացուն արգելում են նորմալ հետերոսեքսուալ գյուղացուն վարունգ պոմիդոր վաճառելը արգելում են, իսկ տրանսվեստիտ պոռնիկին ոչ մի բան չի արգելվում, դա նշանակում է, որ այդ գյուղացին եթե շրջազգեստ վաճառի իր պոմիդոր վարունգը հնարավոր է իրան թողեն։ Ասեք։ Եվ պարոն Մալյան, հայկական բոլոր ավիաընկերություններին արգելվել են չվերթներ իրականացնել Եվրոպական միության տարածքում անվտանգության պահանջները չապահովելու պատճառով։ Այսպիսով մենք հայտնվեցինք սև ցուցակում։ Ովքեր են մեղավոր, ինչ եղավ եւ ինչպես ենք այս ամենը, սա վարկանիշի հարցն է։ Եթե ինձ եք հարցնում, ապա մեղավոր է Հայաստանի Հանրապետության հպարտ իշխանությունը, որովհետեւ այս 2 տարի անց իրենց իշխանության գալուց մենք ըստ էության զրկվեցինք քաղաքավիացիա հասկացողությունից։ Ինչը եղել է նույնիսկ այն ամենացուրտ ու մութ տարիներին, այն ժամանակ, երբ որ մեր երկիրը պատերազմի մեջ էր, այն ժամանակ, երբ որ մենք էներգետիկ ճգնաժամի մեջ էինք, այն ժամանակ, երբ որ հայկական քաղաքավիացիան նոր սկսում էր առաջանալ, նոր սկսում էր ձևավորվել, նույնիսկ այդ ժամանակ մենք sense խնդիր չենք ունեցել։ Նույնիսկ այդ ամենավատ տարիներին, վատ նկատի ունեմ սոցիալ-տնտեսական առումով, քաղաքական որոշակի փոփոխությունների առումով, ամենասկզբի տարիներին Հայաստանի Հանրապետության ձևավորման տարին, մենք ունեցել ենք մեր քաղաքավիացիան, ունեցել է ուղիղ թռիչք Երևան, Լոս Անջելես։ Այսինքն մենք քաղաքավիացիայի առումով միշտ եղել ենք շատ ավելի լավ վիճակում, քան 30 տարի անց մեր երկրի
հիմնադրման օրից, հասկանում եք, ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ սա իշխանությունը ոչ թե տապալեց հերթական ոլորտը, իրանք բոլոր ոլորտներն են տապալել։ Հայաստանում չկա որևէ ոլորտ, որտեղ իշխանությունները չեն տապալել։ Ուղղակի Եվրոպան փաստեց արձանագրեց այդ տապալումը։ Սա է տարբերությունը։ Ընդ որում այդ տապալման մասին խոսում էին բազմաթիվ մասնագետներ։ Այդ մասնագետների քաղաքական հայացքների հետ ես շատերի հետ համաձայն չեմ, շատերը շատ վիճելի իրանք մտքեր են արտահայտում քաղաքականության մեջ, բայց որպես ավիացիայի մասնագետներ իրանք փայլուն մասնագետներ են։ Մարդիկ են, ում ես որպես էքսպերտ ժամերով կլսեմ ու ոչ մի ձեն չեմ կարողանա անել, որովհետև իրանք մասնագետներ են։ Ամեն ինչ փոխելու, ամեն ինչ ձևափոխելու, ոչինչից կարևոր մարդ դարձնելու այս մոլուցկը փչացրեց, քանդեց ավիացիան։ Ընդ որում այդ մասին կրկնում եմ ավիացիայի մասնագետները, նույնիսկ իշխանության մեջ եղած ավիացիայի մասնագետները զգուշացնում էին, տեղեկացնում էին։ Իսկ որ ոլորտը քանդված չի։ Իրավապահ համակարգը քանդված, փշրված չի։ Դատական համակարգը քանդված փշրված չի, յուղատնտեսությունը քանդված փշրված, որ ոլորտը քանդված, բոլոր ոլորտները ոչնչացման կամ եզրին են կամ արդեն ոչնչացված վիճակում են գտնվում։ Ուղղակի ի տարբերություն մնացած բոլոր ոլորտների քաղաքավիացիայի մասով Եվրոպան արձանագրեց այդ փաստը, որ Հայաստանի Հանրապետության հեղափոխական իշխանությունները քանդել են, քայքայել են եւ ոչնչացրել են հայկական ավիացիան։ Այդքան բան, դա է եղել ընդհանուր առմամբ։ Հիշեցնեմ, այսպես գիտեք, հիշեցնեմ, որ այդ ինքնաթիռներն էին, օրինակ ամառային չարտերային թռիչքներ անում դեպի Կրետե, դեպի Ռոդոս, Հունաստան, Բուլղարիա, մարդիկ կարողանում են գնալ եվրոպական տարբեր կուրորտներում հանգստանալ։ Այդ թռիչքները այլևս ուղղակի տեղի չեն ունենա, որ ունենում են։ Ինչպես ենք այս ամենը, ինչպես ասում են, տարբեր դուրս գա։ Գիտեք ինչ, առաջին ամենակարևոր նախապայմանը դու տարբեր սցենարներ կան, բայց եթե ամեն ինչ գնում է կամավոր սկզբունքով եւ մենք դուրս ենք, մենք ելակետ որպես վերցնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը հայրենասեր մարդ է, չգիտեմ, դա դեռ կտեսնենք։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը պետք է ի խորոց սրտի ներողություն խնդրի հանրությունից, առաջինը հանրությունը պառակտելու եւ բսկտելու այդ ոչնչացնող այդ գործունեության համար ինչ ինքը հետևողականորեն 2 տարի տարավ, երկրորդը կորոնավիրուսի դեմ պայքարի այս տապալման մեղավորությունը ամբողջությամբ վերցնի իր վրա, երրորդը այդ երկու ներողությունները խնդրելուց հետո հրապարակային ընդ որում դիմի մասնագետներին այսօր նաև հայտ տալի որ չկա որևէ ուժային կառույց, որը որ կարողանա իրականացնել այդ արդյունավետ պայքարը, իշխանության օրոք այո, չկա այդ կառույցը։ Բայց եթե նա հայրենասեր մարդ է, եթե երկու ներողությունները հրապարակային լսելուց հետո, սա շատ կարևոր նախապայման է։ Կարելի է գնալ բանակցել պրոֆեսիոնալների հետ, նորմալ մասնագետների հետ, անկախ նրանից դրանք ըստ Նիկոլ Փաշինյանի քիմքին հաճելի մարդիկ են, թե չէ։ Գտնել ճիշտ պրոֆեսիոնալ գրագետ աշխատող մարդկանց, հավաքել այդ մարդկանց թիմը եւ այդ թիմով տանել նորմալ պայքար ու փորձել փրկել իրավիճակը, չնայած գնալով ամեն օրվա հետ աղետի այս ամեն ինչը վերածվում։ Սա այն տարբերակում, եթե Նիկոլ Փաշինյանը իրոք սիրտը ցավում է Հայաստանի Հանրապետության որպես պետություն եւ հայ ժողովրդի վրա որպես ժողովուրդ, հա, եթե իր սիրտը ցավում է, ինքը այդ հստակ քայլերը պետք է անի։ Եթե չի ցավում իր սիրտը, ապա այս ամեն ինչը անպայման ինքը իր գլխավոր նպատակը Երևանից ոչ թե կորոնավիրուսի դեմ պայքարն է, այլ ապացուցել է բոլորին, որ ինքը մեղավոր չի ու մեղավոր է ժողովուրդը։ Հասկանում եք, մենք աղետի եզրին ենք, վարչապետը փոխանակ պայքար տանի, ինքը Երևանից սկսած այսօր եւ կարծում դեռ մի քանի անգամ էլ ինքը լայվ կմտնի օրվա ընթացքում, վստահ ձեզ ասում եմ, ինքը ամեն ինչ անում է, որպեսզի իր վրայից մեղքը շպրտի ժողովրդի վրա։
Սա ազնիվ չի, սա նշանակում է, որ ինքը թքած ունի այդ ժողովրդի վրա, թքած ունի այդ հարյուրավոր մահերի վրա։ Իսկ մարդիկ, ովքեր այսօրվա դրությամբ օգտվում են մանդատից, ծառայողական մեքենայից, բարձր աշխատավարձից եւ պարգևավճարներից, օրինակ ազգային ժողովում, թող հստակ գիտակցեն, որ այսօրվա դրությամբ բոլոր падգամավորների, ազգային ժողովի բոլոր падգամավորների վրա իմ քայլը դաշինքի մասին է խոսքը։ Առնվազն 2-ական մահ կա ամեն մեկի խղճի վրա ծանրացած այս կորոնավիրուսի դեպքում, բացի Հայկ Կոնջոյանից։ Հայկ Կոնջոյանի վրա 3 մահ է ծանրացած։ Դե ամեն դեպքում այդ արդեն կտեսնենք այդ մարդիկ ուժ կունենան իրանց խոսքը ասելու, թե ծանրության տակ ամբողջ կյանքում կապրեն։ Եթե ինչ-որ մեկին թվում է, որ այս ամեն ինչը մոռացվելու է, եթե ինչ-որ մեկին թվում է, որ ինչ-որ փուլից այս ամեն ինչը ուղղակի կատակիա վերածվելու գնալու է, այդ մահերը մոռացվելու են։ Նրանք չարաչար սխալվում են։ Չարաչար սխալվում են։ Նրանք բոլորը մարդիկ են, կենսագրություններ են, ազգանուններ են։ Այսքանը։